Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սորվա ծրայգիրն է, Բաքուն շարունակում է հայերի դեմ ցեղասպանության իրականացումը, բողոքի ակցիա բոն, Իրանը նորից հայտարարել ավեր դեմա տարածաշրջանում սահմանների փոփոխությանը, Թալիշա հուշահամալիր, Բաքուն վերացնելը շարունակում է, Կանադայի իշխանությունների իրաչին պիծրցրեք Բաքվի հայահալած քաղաքականության մասին ամենայն հայոց կաթողիկոսին հորդորը, հայ ռեժիսորների թեզետա գեղարվեստաբավերագրական ֆիլմը ցուցադրվել է Եթոպիայի ազգային թատրոնում, թենիսիստ Էլինա Ավանեսյանը հանդես է գնալ Արևելյան Հայաստանը դրոշի ներքո։ Որոշ ակտիվիստներ Բոն քաղաքում բողոքի ակցիա են արել։ Կոչն էլա Բաքվի կառավարությանը վեր Բաքուն ջերման ստաց հայ քաղաքաբանտարկյալներին պես թողը, Էթվում Ռուբեն Վարդանյանին։ Բոն հավաքված կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի մասնակից երկրների պատվիրակներին կոչն էլա նաև դեմ Հանդեսկյան կլիմայական վեհաժողովի Բաքվում անցկացմանը։ Բաքվի կառավարությունը հայտարարել է, թե վեհաժողովը նվիրված է ինյա խաղաղությանը, մինչդեռ դա անհնարին է, քանի դեռ Ռուբեն Վարդանյանը ու մյուս հայ բանտարկյալներն շարունակում պահվել Բաքվի բանտախցերում։ Ձևացնել թատատի չի կնշանակի, որ Բաքուն շարունակում է հայերի դեմ ցեղասպանության իրականացումը, նշան ակցիայի մասնակիցներ։ Մինգել նշում են, որ Բաքուն սահմանափակվում չի մենակ հայերի դեմ վայրագություններով, ուրան սեփական ժողովրդի նկատմամբ էլ անօրինական պեներանում։ Human Rights Watch-ի զեկույցի համաձայն վերջին մի տարում առնվազն 25 անկախ լրագրող ու քաղաքացիական ակտիվիստ ձերբակալվա ուրան կսահ հալամ ջերմոցում նստածն։ Իրանական անգյունը նորից հայտարարել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի անընդունելիության մասին, վերը պահանջվում Բաքուն ու Անկարան։ Իրանը արտգործնախարարի պաշտոնակատարը CNN Թուրքիին տված հարցազրույցում նշել է, որ Թեհրանը աջակցում է սահ նախաձեռնություններին վերօգնելու տարածաշրջանի զարգացմանը, Երևանը ու Բաքվի հարաբերությունների կարգավորմանը, բայց դեմ է ցանկացած նախաձեռնության վերը կարեփոխել սահմանային տարածաշրջանում ու ժողովրդագրական վիճակը։ Արցախամարտակերտ աշրջանի Թալիշեին հայրենական ու ազատագրական պատերազմների զոհերի հիշատակի նվիրված հուշահամալիրը 2020 թվականի Բաքվի օկուպացիայից հետո ավերվալ, հետո էլ պոլնոստի ոչնչացվալ։ Սրա մասին արձանագրել է Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Հուշահամալիրը 1968 թվականին ընսարկել հայրենական պատերազմի զոհերի հիշատակի նվիրված հուշահամալիրի տարածքումը։ Թալիշ ազատագրումանը ետը հուշապատիտյա խանգյունումը հողարկավորան 4 ազատամարտիկների, հետո բարերար ծնունդավ Թալիշեցի Բորիս Սաղաթելյանի առաջարկավ ու ֆինանսավորմամբ հուշահամալիրը կցվալ նաև ազատագրական պատերազմի զոհերի նվիրված հուշարձանախումբը արձիվների քանդակը, ազատագրական պատերազմի զոհերի նկարներով հուշապատը ու խաչքարերը, քառորյա պատերազմից մի տարի հետո 2017 թվականի հուշահամալիրի մուտքի երկու անգյունները տեղադրումը երկու հուշարձան խաչքար, մինը նվիրված քառորյա պատերազմի զոհերին, Էմինե Թալիշա վերածննդին։ Հուշարձանի տեղադրությունանը ետը հուշահամալիրը ստացալ վերածնված Թալիշ անվանումը։ Տորոնտոյի Սուրբ Երրորդություն հայկական եկեղեցում գումարված Կանադայի թեմի 40-րդ պատգամավորական տարեկան համագումարին ամենայն հայոց կաթողիկոսը հորդորով հանդես եկավ։ Ինքը օժմավեր Կանադայի իշխանությունների իրաչին պիծրցնին Բաքվի հայահալած քաղաքականության մասին, հիշեցին բռնազավթված Արցախը, բռի տեղահանված հայության ապօրինաբար պահվող գերիներ ու Արցախում հայկական մշակույթի ոչնչացման մասին։ Համագումարի մասնակիցներին ողջունեն ու բարեմաղթանքներ ահղալ Կանադայի վարչապետ Ջասթին Տրյուդոն։ Ռեժիսորներ Արամ Մազգալաչյանի ու Գարեգին Պապոյանի թեզետա գեղարվեստաբավերագրական կինոն հունիսում Եթոպիայի ազգային թատրոնում նշան ստվավ, մայիսում կինոնկարը Ադիս միջազգային կինոփառատոնում որպես բացման ֆիլմը նշան ստվավ։ Ֆիլմը պատմություն է երաժշտության մասին, վերը տարիներով իլալա երկու մշակույթի միջև կապ հաստատող բանդ Մոստը։ Գևորգ Նալբանդյանը Եթոպիայի առաջին ազգային հիմնի հեղինակն է, վերը ցեղասպանությունից փրկված 40 հայ որբերին հետ Եթոպիայի կայսր Հայլե Սելասեի հրավերով կեցա Եթոպիայի հետագայ հիմնադրալ կայսերական փողային նվագախումբը։ Հյուրան Զարմիկը Ներսես Նալբանդյանը հիմք ընդունելով կայսերական նվագախմբի կատարած երաժշտությունը ստեղծալ ժամանակակից եթովպական ջազային երաժշտությունը։ Թենիսիստ Էլինա Ավանեսյանը Արևելյան Հայաստանի դրոշի ներքոյ հանդես կինան, բայց հանավեշ միմպեն պաշտոնական չի նշալա կրթության գիտության մշակույթի ու սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը։ Էլինա Ավանեսյանը Ռուսաստանից ծնվել 2002 թվականին WTA վարկանիշային աղյուսակում իրան ամենապեծուր տեղը իրալա 60-րդ հորիզոնականը 2024 թվականի փետրվար ամսին։ Մի քանի օր առաջ էլ պրծած Ֆրանսիայի պեց առաջնությունը ինքը մինչև 4-րդ շրջանը հասավ։ Սիրելի հայրենակիցներ, սորվ այդ էս կանըք նախատես աշնորակալություն շադրության հետի պնդկացիք։